Բարև ձեզ երեխաներ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ եմ։ Այսօր պատրաստ եք հեքիաթ լսելու։ Այո։ Ապրեք։ Դպրոց գնում եք դուք։ Ոչ։ Պարտեզ։ Այո։ Շատ լավ։ Պարտեզում եք, չէ՞, հեքիաթներ պատմում։ Այո։ Դե ուրեմն այսօր էլ ես կպատմեմ ձեզ հեքիաթ։ Այո։ Լավ, այո։ Դե գնացինք։ Ա, Հովհաննես Թումանյանին գիտե՞ք։ Հայոց մեծ բան է ստեղծել, չէ՞ նա։ Նաև հեքիաթներ է շատ գրել։ Այսօր կկարդամ Հովհաննես Թումանյանի հեքիաթներից։ Լավ։ Խոսող ձուկը ապրես։ Լինում է, չի լինում մի աղքատ մարդ։ Այս աղքատ մարդը գնում դառնում է մի ձկնորսի շալակատար։ Օրական մի քանի ձուկն է աշխատում, տուն բերում, նրանով ապրում են ինքն ու կնիկը։ Մի անգամ էլ ձկնորսը մի սիրուն ձուկն է բռնում, տալիս իր շալակատարին, որ պահի ինքն էլ ետ ջուրն է մտնում։ Այս շալակատարը գետափին նստած նայում է սիրուն ձկան ու միտք է անում։ Տեր Աստված, ասում է, սա էլ որ մեզ նման շունչ ու կենթանի է, դու ասա, սա էլ մեզ նման ծնող ունի, ընկեր ունի, աշխարհքից բան է հասկանում, ուրախություն կամ տխրություն, ցավ է զգում, մտածում է, որ մեզ նման շնչող կենթանի է։ Հենց ես մտածելու ժամանակ ձուկը լեզու է առնում։ Լսի, ասում է, մարդ ախպեր, ընկերներիս հետ ես խաղում էի գետի ալիքների մեջ։ Ուրախությունից ինձ մոռացա ու անզգուշ ընկա ձկնորսի ուրկանը։ Հիմիով գիտի իմ ծնողը ինձ որոնում է, լաց է լինում, հիմի ընկերները ստխրել են։ Ես էլ տեսնում ես ինչպես եմ տանջվում, շունչս կտրում է ջրից դուրս, ուզում եմ ես էլ ետ գնամ, ապրեմ, խաղ անեմ ընկերներիս հետ, այն պաղ ու պարզ ջրերում։ Էնպես եմ ուզում, էնպես եմ ուզում, եկ, խեղճ արի, ազատ արա ինձ, բաց թող ես գնամ։ Այսինքն մարդը բռնում է ձկնիկին, ձուկը խնդրում է, որ իրեն բաց թողնի, ասում է, բաց թող ես գնամ իմ ընկերների մոտ։ Այսպես էր ասում ցած, շատ ցած ձենով, ցամաքած բերանը բաց սուխու պանելով, այսինքն բերանը փակել բացելով, ձկները այդպես են, չի անում։ Այս շալակատարի մեղքը գալիս է, առնում է ետ է գցում։ Գնա սիրուն ձկնիկ, թող լաց չլինի քո ծնողը, թող չտխրեն քո ընկերները, գնա, ապրի ու խաղ արա նրանց հետ։ Ձկնորսը սաստիկ բարկանում է շալակատարի վրա։ Տոախմախ, ասում է, ես ընդեղ ջրի մեջ թրջվելով ձուկն եմ բռնում, դու իմ աշխատանքն առնում ես ու ետ ջուրը գցում, դե գնա, կորի, էլ իմ աչքին չերևաս, էլ իմ շալակատարը չես, այսօրից գնա, սովից մեռի, ձեռի տոպրակն էլ խլում է ու ճամփու դնում։ Հիմի ես ուր գնամ, ի՞նչ անեմ, ո՞նց ապրեմ, տարակուսած մտածելով դառն ու դատարկ վերադառնում է աղքատը դեպի տուն, չէ, այսինքն ուտելու բան էլ չի տանում, տխրում է։ Այս տխուր մտածմունքի ժամանակ ճամփին դեմը դուրս է գալիս մի մարդակերպ հրեշ, առաջը մի գեղեցիկ կով։ Բարի օր, ախպերացու, էդ ի՞նչ ես մոլորել, ի՞նչ ես միտք անում, հարցնում է հրեշը։ Աղքատը պատմում է իր գլխին եկածը, թե ինչպես է հիմի մնացել անգործ, անճար ու չի իմանում, թե ոնց պետք է ապրեն ինքն ու կնիկը։ Լսի, բարեկամ, ասում է հրեշը, այս կատնատու կովը ես քեզ կտամ 3 տարվան ժամանակով, ամեն օր այնքան կաթը տա, որ քո կնիկն ու դու կուշտ-կուշտ ուտեք, ուտեք, ապրեք։ 3 տարին լրացավ թե չէ, հենց այն գիշեր կգամ ձեզ հարց կտամ, թե հարցիս պատասխանեք, կովը ձեզ կտամ, թե չպատասխանեք, ուրեմն ինձ կմնա կովը ու դուք սոված կմնաք։ Համաձայն ես։ Մի բան, որ առանց այն էլ սովից մեռնելու ենք, մտածում է աղքատը։ Կովը կտանեմ, այս 3 տարին կապրենք, մինչև 3 տարվա լրանալն էլ Աստված ողորմած է։ Միտեղից մի դուր կբացվի, կամ գուցե հենց պատասխանը տալիս ենք, ով գիտե, կովը մեզ են ետ վերադարձնում։ Համաձայն եմ, ասում է ու կովն առաջանում, տանում տուն։ 3 տարի կթում են, լիուլի ուտում, ապրում, չեն էլ նկատում, թե ինչպես անցավ 3 տարին, և ահա հասնում է նշանակած օրը, որ հրեշն են գիշեր պիտի գա։ Մարդ ու կնիկ վերջալուսի տակ տխուր նստում են դրան ու միտք անում, թե ինչ պատասխան տան հրեշին, կամ ով գիտի, ինչ կհարցնի նա, ով կիմանա հրեշի միտքը։ Այ թե ինչ դուրս կգա, երբ մարդ հրեշի հետ գործ բռնի, հրեշի հետ հաշիվ ունենա, հրեշից լավություն ընդունի, հառաչելով զղջում էին մարդ ու կնիկ տխուր նստած։ Բայց այլևս հնար չկար, իսկ զարհուրելի գիշերը արդեն վրա էր հասնում։ Այս ժամանակ նրանց մոտենում է մի անծանոթ գեղեցիկ երիտասարդ։ Բարի երիկուն, ասում է,
Ճամփորդ մարդ եմ, մուտն ընկնում է, ես էլ հոգնած եմ։ Հյուր չեք ընդունի ձեր տանն ես գիշեր մնամ։ Ինչի՞ չէ, ճամփորդ ախպեր։ Հյուրն Աստծունն է, բայց մեզ մոտ վտանգավոր է ես գիշեր։ Մենք հրեշից մի կով ենք առել, այն պայմանով, որ 3 տարի կթենք ու տենք, 3 տարուց հետ գա մեզ հարց տա, թե պատասխանենք, կովը մեզ կտա, թե չէ, չի տա։ Հիմի ժամանակը լրացել է։ Այս գիշեր պիտի գա ու մենք էլ չգիտենք, թե ինչ պատասխան տանք։ Հիմա մեզ ինչ անի, մենք իրար մեղավոր, վայ թե քեզ էլ վնասի։ Բան չկա, որտեղ դուք ենտեղ էլ ես, պատասխանում է ուտարականը։ Համաձայնում են, հյուրը մնում է։ Մին էլ կես գիշերին դուռը դղրդում է, դուռը թակում են։ Ով է, հրեշը, եկել եմ, դե պատասխանս տվեք։ Ինչ պատասխան, սարսափից մարդ ու կնիկ կանգնած, նրանց լեզուն կապվում է, մնում են տեղները քարացած։ Մի վախենակ, ես ձեր տեղակ սրա պատասխանը կտամ, ասում է այդ նոր երիտասարդը, որ եկել է նրանց հյուր։ Եկել եմ, դրան ետևից ձայն է տալիս հրեշը։ Ես էլ եմ եկել, պատասխանում է ներսից հյուրը։ Որտեղից ես եկել։ Ծովի այն ափից։ Ինչով ես եկել։ Կաղ մոծակը թամքել եմ, վրեն նստել եմ, եկել եմ, ապում է, չէ։ Ուրեմն ծովը պստիկ է եղել։ Ինչ պստիկ, արծիվը չի կարող մի ափից մյուսը թռչի։ Ուրեմն արծիվը ճուտ է եղել։ Ինչ ճուտ, թևերի շվաքը քաղաք է ծածկում։ Ուրեմն քաղաքը շատ է փոքրիկ։ Ինչ փոքրիկ, նապաստակը մի ծայրից մյուսը չի հասնի։ Ուրեմն նապաստակը ձակ է։ Ինչ ձակ, մորթին մի մարդու քուրկ դուրս կգա, գլխարկն ու տրեխն էլ ավել։ Ուրեմն մարդը թզուկ է։ Ինչ թզուկ, ծնկան ծերին ակլորը ծղրուղու կանչի, ձենը ականջը չի հասնի։ Ուրեմն խուլ է։ Ինչ խուլ, սարուն, որ պախրեն խոտ պոկի, նա կլսի։ Հրեշը մնում է կապված, մոլորված, զգում է, որ ներսը մի ուշ կա իմաստուն, համարձակ, անհաղթելի, էլ չի իմանում ինչ ասի։ Սուսուփուս քաշվում, կորչում է գիշերվա խավարի մեջ։ Սրանք նոր մեռած տեղներից ետ են գալի, ուրախանում, աշխարհովը մին են լինում, հետն էլ բացվում է բարի լույսը և երիտասարդ հյուրը վեր է կենում, մնաք բարով ասում, որ գնա իր ճանապարհը։ Չենք թողնի, որ չենք թողնի, առաջը կտրում են մարդուկին, դու փրկեցիր մեր կյանքը, ասա ինչով ետ վճարենք քո լավությունը։ Չէ, անկարելի բան է, պետք է գնամ իմ ճանապարհը։ Դե գոնե անունդ ասա, եթե լավությունդ կորչի ու չկարողանանք ետ վճարել, գոնե իմանանք, թե ում են կորնելու։ Լավությունը արա ու թեկուզ ջուրը գցի, չի կորչիլ։ Ես հենց այն խոսող ձուկն եմ, որի կյանքը դու խնայեցիր, ասում է անծանոթն ու չքանում ապշած մարդու կնկա աչքերից։ Հասկացաք հեքիաթի երեխաներ։ Այսինքն նշանակում է, որ մենք պետք է լավություն անենք ու չմտածենք, որ մեզ էլ անեն, չէ՞։ Այսինքն անշահախնդիր։ Եվ նշանակում է, որ երբ որ մենք լավություն անենք, անպայման դա ետ կգա, էլի լավության տեսքով։ Այսինքն պետք է միշտ լավություն անել, չէ՞։ Դե ապրեք։